Բարև ձեզ։ Ապրիլի 11-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ բացեցին տեղ համայնքում հայ զինծառայողների ուղղությամբ։ Ավելի քան 3 ժամ տևած մարտերի հետևանքով հայկական կողմը ունեցավ 4 զոհ եւ 6 վիրավոր։ Ադրբեջանական կողմը պաշտոնապես հաղորդեց 3 զոհի եւ 4 վիրավորի մասին։ Ինչ նպատակով Ադրբեջանը գնաց նոր սադրանքի եւ հետագայում ինչպիսի զարգացումներ կարող է ունենալ այս գործընթացը։ Հայաստանի պաշտպանության նախարարության տարածած տեսանյութից ակնհայտ էր, որ ադրբեջանական կողմը մոտեցել է ինժեներական աշխատանքներ իրականացնող Հայաստանի զինծառայողներին եւ նպատակային սադրել իրավիճակը։ Եվ այդ տեսանյութի առնչությամբ ադրբեջանական մեդիատիրույթում հայտնվեց հետեւյալ թեզը։ Դատեք ինքներդ, ինչպես կարելի է փորձել դիրք փորել ադրբեջանական կողմից բառացի 30 մետր հեռավորության վրա։ Ինչու կրակ բացել ադրբեջանցիների վրա, որոնք եկել ու պահանջել են դադարեցնել այդ աշխատանքները։ Այսպիսով, ադրբեջանական կողմը ընդունում է, որ իրենք թույլ չեն տալիս տեղ գյուղի տարածքում հայկական կողմին ինժեներական աշխատանքներ իրականացնել։ Մինչդեռ իրենք դեռևս մարտի 29-ի լույս 30-ի գիշերը հաստատվել էին տեղի գյուղացիներին պատկանող վարելահողերում եւ անխոչնդոտ նոր բնագծեր էին ձևավորում, որոնք երկարաժամկետ առումով թիրախավորելու են գյուղը եւ այնտեղ ապրող քաղաքացիական բնակչությանը։ Ադրբեջանի սանձազերծած այս սադրանքը ուղեկցվում էր ինտենսիվ տեղեկատվական արշավով, ինչը մեկ անգամ եւս փաստում է, որ հակառակորդը պատրաստվել էր այս գործողություններին։ Ադրբեջանական մեդիատիրույթում հայտնվող հիմնական թեզերը նպատակ ունեին ցույց տալ, թե իբրև այստեղ մեծ է Իրանի ներգրավվածությունը։ Դրանք զուրկ էին որևէ փաստական հիմքից, բայց հստակ թիրախային ուղղվածություն ունեին։ Օրինակ, հայտնվեցին հոդվածներ, թե իբրև Հայաստանը իրանական անօթաչուներ է կիրառում կամ հնդկական զինատեսակներ։ Այս ամենը Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքեց։ Ադրբեջանական լրատվամիջոցներով տարածվող տեղեկություններն այն մասին, թե իբր հայկական կողմը կիրառում է իրանական անօթաչու թռչող սարքեր, չեն համապատասխանում իրականությանը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպառազինության մեջ իրանական անօթաչու թռչող սարքեր չկան։ Իրանական ներգրավվածության մասին թեզը ակտիվորեն շրջանառվեց նաև ադրբեջանական քաղաքագիտական դաշտում։ Օրինակ, ադրբեջանցի քաղաքագետ Գաբիլ Հուսեյնլին իր հարցազրույցում նշել էր. Հայաստանն ընդառաջ գնաց որոշ հարևանների, մասնավորապես Իրանի եւ Ռուսաստանի հյուսած ինտրիգներին։ Տեղի ունեցածը ցույց է տալիս, որ Հայաստանը օժանդակություն է ստանում Իրանից։ Նրանք փորձում էին մեր աչքը մտցնել Իրանից եւ Հնդկաստանից ստացած զենքը։ Իրանի եւ Հայաստանի այս քայլը պետք է մանրամասն ուսումնասիրվի։ Դա պետք է քննարկման դրվի միջազգային հարթակներում։ Այսպիսով, հայ-իրանական բարիդրացիական հարաբերությունները հստակ թիրախավորում է Ադրբեջանը, փորձելով այս հանգամանքը խայծ դարձնել հակաիրանական դիրքորոշում ունեցող որոշակի ուժային կենտրոններին սադրելու եւ Հայաստանի դեմ տրամադրելու համար։ Դա արվում է նաև հայ-ռուսական հարաբերությունների դեպքում։ Տեղեկատվական դաշտում կիրառվող այս գործելավոճը ռազմավարական առումով հետապնդում է հստակ արտաքին քաղաքական նպատակներ, որոնք Հայաստանում հավուր պատշաճի չեն գիտակցվում։ Շատ հավանական է, որ այս արշավում Ադրբեջանը ունի արտաքին աջակիցներ։ Մասնավորապես, վերջերս Բաքվում Իսրայելի օժանդակությամբ բացվեց կիբերանվտանգության կենտրոն, որտեղ իսրայելական մասնագետները կադրեր են պատրաստելու Ադրբեջանի համար։ Կենտրոնի բացման արարողությանը ներկա էր գտնվել Ադրբեջանի ԱԱԾ ղեկավարը, ինչը փաստում է դրա կարևորության մասին։ Շատ հնարավոր է, որ վերջին տեղեկատվական արշավները արդեն կանոնակարգում է հենց այդ կենտրոնը։ Ապրիլի 11-ի դեպքերից 2 օր անց ադրբեջանական կողմը հայտարարեց հրթիռահրետանային զորքերում մարտական հրաձգության բարժակների անցկացման մասին, Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգերի եւ դանահաուբիցների կիրառմամբ։ Սա եւս մեկ անգամ գալիս է փաստելու, որ հակառակորդը բնավ չի պատրաստվում հրաժարվել իր ագրեսիվ ծավալապաշտական նպատակներից։ Ամփոփելով նշենք, հասկանալով, որ Հայաստանի իշխանությունները առաջնորդվում են ոչ թե տարածքային ամբողջականության պահպանման, այլ էսկալացիա թույլ չտալու սկզբունքով, Ադրբեջանը ել ավելի սանձարձակ ու ագրեսիվ վարք սկսեց դրսևորել, ինչի հետևանքով մենք ունեցանք եւ էսկալացիա, եւ տարածքային կորուստներ, եւ մարդկային զոհեր։ Հայաստանում պատշաճ լրջությամբ չեն գնահատում Ադրբեջանի տեղեկատվական արշավը եւ դրա հեռահար նպատակները։ Հայաստանը լավագույն դեպքում հերքումներով է հանդես գալիս։ Պետք է միջազգային գործընկերների հետ շփումներում անդրադառնալ այն թեզերին, որոնք Ադրբեջանը դնում է շրջանառության մեջ, հստակ արձանագրելով, որ այդ թեզերը անհիմն են, չկա դրանք հիմնավորող որևէ փաստական ապացույց։ Բացի այդ, Հայաստանը պետք է Ադրբեջանի համար խնդիրներ ստեղծի տեղեկատվական դաշտում, հատկապես, որ բազմաթիվ հիմքեր կան դրա համար, չի կարելի լինել միայն արձագանքողի դերում։
Ակնհայտ է, որ առաջիկայում եւս Ադրբեջանը խոչընդոտելու է Հայաստանի ինժեներական աշխատանքների իրագործմանը, փորձելով թեկուզ փոքր առաջխաղացումներով հնարավորինս մոտենալ քաղաքացիական բնակչությանը։ Դրա նպատակն է հասնել գյուղերի դատարկմանը, ինչը կհեշտացնի նրանց ծավալապաշտական նպատակների իրականացումը։ Այսքան այս թողարկման համար։ Եղեք իրազեկված, որպեսզի հնարավոր լինի կանխել հակառակորդի դավադիր ծրագրերը, տեղ գյուղում մեր զինվորների դիմադրությունը, ինչպես նաև գյուղացիների համառությունը եկան փաստելու, որ հայ ժողովուրդը ունի պայքարի ներուժ, կամք ու ցանկություն, բայց ցավոք դեռևս չկան առաջնորդներ այդ պայքարը ուղղորդելու համար։ Հայաստանի Հանրապետության իշխանությունների երկչոտ ու չհաշվարկված պահվածքը միայն ոգևորում է հակառակորդին։ Ակնհայտ է, պայքարից հրաժարումը կարող է ունենալ ճակատագրական հետևանքներ հայոց պետականության համար, իսկ դա անթույլատրելի է։